Դերասանուհի Մերի Մակարյանը տարիներ առաջ ամուսնությունից հետո տեղափոխվեց Միացյալ Նահանգներ։ Հայաստանից հեռանալով Մերին հեռացավ նաև էկրաններից։ Դերասանուհին այս ընթացքում բազմիցս իր Instagram-յան էջում հայտնել է, որ ինքը շատ երջանիկ է եւ իր ընտանիքն էլ, հատկապես որդու ծնունդից հետո լիարժեք է։ Սակայն իրեն պակասում է հարազատների կողքին լինելը։ Տևական ժամանակ առաջ Մերին նույնիսկ լաց լինելով հոլովակ հրապարակեց, որտեղ ասում էր, որ կարոտել է իր մայրիկին, հայրենիքն ու այն ամենը, ինչ Հայաստանում է։ Եվ ահա, այսօր դերասանուհին անակնկալի է բերել իր հետևորդներին, ասելով նրանց, որ Հայաստանում է։ Դերասանուհին հոլովակում երջանիկ է եւ հուզված։ Նա ցույց է տվել, ինչպես է երեխաների հետ ժամանակն անցկացրել, ապա որդու եւ մայրիկի զբոսանքից մի կադր տեղադրել ու գրել. «Ու էս տեսարանն էի ուզում, մամ»,  գրել էր Մերի Մակարյանը։ Առաջարկում ենք դիտել հրապարակումները եւ մի քանի այլ լուսանկար։ Thank you.